tu köstrase, allein mit tot. Was ist dies? Ha, was ist dies? Marus? Satanik. Хазарус нахтэр хөгийн гуда. Келэртэн гангатай. Хариван марти. Keçme! Ares! Keçme! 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 Ares! Anlar, dur canım. Макрях тот патуана, дура де лаймбат. Кичмаре тогнерзга. Кичмаре тогнерзга. Кичмаре тогнерзга. Макрях тот патуана. Աստված, սատանեքի հետ կռիվ տալով, վերին պլաստներից կիչնիցած, ու ինչքան կիչնի, ենքան կռիվը կդժվարանա, որովհետև սատանեկը կկրկնապատկվին, բայց Աստվածը գաղթ է, քիչ մնաց։ Լավ է, շատ լավ է, վարկյանքը եկեղեցի քանդեց, մեր հոգևարկի մեջ Աստծուն կկանչի։ Էլիս կծեցիր։ Կարնիկ, ընձիչ խանգարեք, ես տղերքի հետ կխոսիմ։ Տղեկ նովքեր են, Կարնիկ ջան։ Տղեկ ով է։ Դիք ինչ կնշանակ է։ Չեմ հասկնան գերսատերի, ես վերջերս հերս ես էներգետիկ ծկողական թաշտերի մասին գխոսի, չեմ հասկնա թե ինչ էներգիա կհավաք է իրանցի։ Տեր Աստված, ուր ստուր խեղճ մարդու։ Աշրենս է, աշրենս ծենն է, աշրենս եկա որ ինձի տանի։ Սիրոք, վերջապես մերդ եկա որ ինձի տանի։ Անաստված, ընչի ուշացար, շուտերացարս բրդեր, տարեց։ Ախ, ես չէի կարծե որ դու պես անօրինական կլիկ կեղնիս։ Ես? Լսեցիք, Կարնիկ լսեցիք։ Անօրինականը դու ես ով սաղ կյանքը անօրինական պաշտոններ վարեցիր։ Հələ շար ուղեղի տարկերին նայեք։ Իմ նման օրինական կնոջը անօրինական կամար։ Ես ադրի կաղացեմ, կպաղացեմ, արի միատեմ ձերկը բրներ հոգին դա, արի։ Հնա։ Վայրենիներ, անգրագետներ, բարբարոսներ։ Լազարոս։
ծաղկերին նայեք։ Կուզեիք իրան կերից բրեմ իրան առուկ պարուկ տանին երիկինք։ Եղավ ու կնա… Փետս է վերջացավ։ Մերավ այդ մարդը։ Մարուս! Հայկուշ! Սիմա! Մարուս! Ներկա բացակակեն ես։ Քեզի օգոտը դրես ու մազեր ես կզե։ Ուրը չեկա։ Մարուս! Արի Մարուս տես ինչ եղավ։ Եկա մտածում պետք ես կուզեի վարել։ Այդ հանդեր փետս է պրձելու վրա է։ Մեկ ես են լսեցի։ Շուկրոտ ես տվագողուս մեզ պարգազ է։ Չիդեմ, հովարտի վեն շիկեն է։ Իսկ խոսես, արի պատում ես գանը պրձել, լամբը կուզեի վարել։ Սեն լսեցի։ Արի կոյած կովտես։ Այ, տես, Մարուս, իշտավ եք, չիրեմ։ Այ տղա դու ես? Դու ստեղ ինչ գործ ունիս։ Դու չսետ ես ծուրդ է կամասից կնացերոս մոտ, ես էլ եկել եմ։ Այ լավ ու դեսեցի կնացերոս մոտ, խոչ ստեցի արի ումտունս։ Նախ բերանը չապավոր պասին ես սատենիկ, եգրոսն էլ այդպես պարերով երխա չեն դաստիրագել։ Եղավ։ Այսօր լեզին նայ, Մարուս։ Մարուշա, ես էլ չեմ թիվանա, այդ լավուդին դուրս հրավիր իմ տնից։ Ետեղից ես։ Չեմ ելնի։ Ինչ ես թե չեմ ելնի, և քեզի կտեմ։ Հլպեսի Չեմ ելնի։ հլպաստող ձերքերդ, հլպաստող քեզի կտեմ։ Խախտված չես կուլտուրական ներժի։ Հլպաստող ձերքերդ, չեմ ձերնացրեցեմ։ Արուշա, ես էլ չեմ թիվանա, այդ լավուդին դուրս հրավիր իմ տնից։ Իրեք։ Ինչ իրեք։ Իրեք անգամ ընձ լագոտ սեսիր։ Դակ, դարդյոնիս ներգեմ, Հերու։ Դու է հերու։ Գիշերվա իրազս է։ Հոկատը չի իշտեսի։ Հա, տեսել էի։ Մորս նգարը, դու ես դա։ Ինչ նգար։ Մորս նգար, պադին եմ զարգեն։ Հլնա է Մարուս, ինչ եղտիրում կրնիկ է։ Դու մի նայ է։ Այլագոտ կոշիկները թակի։ Չոս։ Դու ես սատենիկ սիդես կլավ հիշը։ Օրմելով տունը դինամիդով պայտեսնեմ չզարմանա։ Այ տղա դու խախտված ես, ընդեղ հեռախոսի լարը կտնես անգաջից, ստեղ մտել ես տունս դուրս չես կա։ Խմիել կվախեցնես ու դինամիտով կպայտեցնես։ Հա, կպայտեսնեմ։ Տաժան ես, տաժան։ Քեզի։ Խոբ հան չեղավ։ Ես ինչ եղավ։ Շնորհակալություն որ չլղջեցիր։ Ախր ինձ ես ատենի։ Այ դուր համար։
Արդասամանում սվետաֆոր կա հատուկ հեծանվորդների համար։ Ռուբեն, ես չհասկացա, վերջը դու հեծանվորդ ես թե խաղկեից։ Հասկացի, ես բիատլոնիստ եմ եղել։ Նորվեգիայում երկրորդ տեղն եմ բռնել։ Ռուբեն, դու հակը բացադրես, ես այդ Բիատլոն գերսատենիկ։ Դա քարացանով լիժնիկն է։ հրացանով լիժնիկ։ Հա, Ու դու երկրորդ տեղն ես ընկել։ երկրորդ տեղը։ Բոլորս լավ վազեցի, Փաչևը դնցից լավ կրակեց։ Մարտավարի չես բացադրել, բան չեմ հասկնա։ Բոլորից արագը կվազվես, բոլորից ված կկրագի։ Բոլորից ված չեմ կրակի, երկրորդ տեղն եմ եկել շվեդի պատճառով։ Ինչի շվեդը քեզ ինջերերը։ Չեմ հասկնան գերսատենիկ։ Մարդկան հետամնաց կրնա եղնի։ Հետամնաց ինչ կա։ Ես կուզեմ իմանամ որ դու լիժնիկ ես եղել, ինչի ամբողջ օրը հեզանիվով քաշքու կար։ Չհասկացա, քաղաք լիժով քաշկա։ Շատ էլ լավ կեղն է։ Ինչ խոսես։ Սլար, դու ֆոկուսն եկես, դու զարի հլա, այդեղ անունդ ինչ է, կագիկ չա, պես անմեղ որ էդևիցը զնգած կուկաց, ուր կուկաց, Տաբրոց, մեր տբրոցը կստորվիս, չէ, ուր կուկաց, ոնց ես դաբրոցը սորվիմ, դա, դու ներվերից հետ կխողոս, ես կու հանգարդեր հետ կպոգեմ, կագիկ տղաչ պաղնից, Edem. Haydi kız, şarjı et. Hiç kılıfı sinema fırlas. Basi. Fokus et kıxağız. Yedem ise çıkar. Yelanç. David Copperfield ne kalkız. Fokus et. Ուշանում եք, նորից ուշանում եք տիկին Սաթենիկ, 15 րոպե ուշանում եք, ոչինչ, մայիսին կրճատումներ ունենք, որոշ դասատուներ թող հոգեբանորեն պատրաստվեն։ Պարոն Բաղդասարյան, ես ձեզի շատ կխնդրեմ ու կպահանջեմ, որ ինձ այդ ալեգորիաներով չխոսիք։ Այդ դպրոցը մերն է, երկրաշարժին մենք ենք մնացել դպրոցի փլադակների տակ։ Ցուցամատը շատ երկար է տիկին Սաթենիկ։ Այս ցուցամատովս, պարոն Բաղդասարյան, մայիսին ճամպետ ցույց կուդամ։ Ումպես որ հոգեբանորեն նախապատրաստվի։ Հələ սպասեք, ձեզ ովսա որ ուշացել է, հələ 10 րոպե կա։ Ինչ եղթե։ Վաղո, ժամը քանիսն է։ Համի, Բյե։ 7 անցկես, 15 րոպե առաջ երեխեքին սրտի պատճառով տուն չուղարկեցի։ ուղիղ 7 անցկես է։ Լտեսնեմ։ Ըմպես որ թող ներս էշտան, թե չէ դաբրոցս դինամիդով կպայտեսնեմ։ Եղավ։ Ես ինչ էր կխոսիս այլ աբոտալը պոլիս տեղից։ Լավ խաղալիք եք նվերել երեխային տիկին Սաթենիկ։ Էլի ալեգորիաներով կխոսիք։ Թող գնաց տեղից։ Չեմ էշտա։ Ես քեզ նոր ճանաչեցի։ Դու եկեղեցու բակում փոխակողնից ես։ Կանգնի անտել լակոտ։ Երեխին անդեր չսեր։ Ինքը անդեր չէ։ Երեխին անդեր չէ։ Վերջ։ Ինքը անդեր չէ։ Վերջացեք տիկին Սաթենիկ։ Երեխին անդեր չսեր։ Ինքը անդեր չէ։ Ինքը ծնողներ է գործել, բայց ինքը անդեր չէ։ Գնացինք։ Արի։ Քեզ է չհասկացան, քան ձեռս բեռնես կտանիս համեր։ Ես կտանի։ Գնացու ճամփով։ Ինչի ձեռս բաց թողիր։ Այդ տղա դուզնից ինչ կուզես։ Դու իմ մերս տրիղնիս։ Ինչ ասեցիր։ Կարծեմ լավ չլսեցի։ Դու իմ մերս
բրիաղնի սես կուզեմ, որ այդպես եղնի։ Հայ, հլսան ուղեղի ծակերին նայեք։ Հլսա տեսին դուզնից ինչ կուզես։ Ինչ սես, ինչ ուզես կենեմ, ուրղելգես կվազեմ, տազաշ կեշտամ, լավազ կենեմ, ճաշ կեպեմ, կուզես սիբիլը կթապեմ, մենք ամբես լավանդանիկ կեղնինք։ Այ, Այդ առը չսես, այ թոգից փախած։ Այ, շատ կխնդրեմ չսես, լագոտ։ վերջասիր չէ, Կուզես որ ես ինֆարկտ ստանամ։ Կուզես քեզ միլիցիայի ձեռը տամ։ Այս հանդերը գործերը ինչ եղավ։ Վերցրու։ Դու դենեմ ինչ չգաս։ Ինչ ես բոլորից չերևաս։ Մարուսին կսեմ։ Սիգում տունն է։ Ես ատենիքից տունն է։ Ընկեր սատենիկը ով է։ Ինչ աղտ է ով է։ Մերս է։ Ես է դիստեղ։ Դագիկ, չգորաս։ Էղավ։ Ասեն համիշներ անձի շատ կխանգար է։ Դիհան է։ Բայց գամիշի դենը սիրուն է։ Ինչն է սիրում, անճաշագություն է։ Ար, հանգիստ կեր։ Ինքը հեռախոսի կջեր է ագորտը լսել է։ Ով։ Ինգեր սատենիգը։ Մերդ։ Հա։ Ես կուզեմ հեռախոսի կեզերի ագորտը կեզնի։ Ես կմտածեմ ես դուք խանգարես։ Օրմեսնաս ինչ պետք է դառնաս։ Առաջ կուզեի բեժիշ դառնայի, օրնայի, մարդու փորը ինչ կա չկա։ Հետո փոշ մնա, կուզեմ մեծ կոմպոզիտոր դառնամ։ Մեծ կոմպոզիտոր։ Մեծ կոմպոզիտոր դառնալու համար ինտուիցիա է պետք։ Ինտուիցիան ինչ է խորեն քերի։ Ինտուիցիա։
Intuition adik. Ja. Ave Maria. Het is zeker. Ave Maria. Gratia plena. Maria gratia Dominus. Uite-mi tăniți tu, Zarek. Hai să acest efect, nu te-am tăniți. Elehen, met compozitor José Bernal. Ave Maria. Ai trăit cu plăcere, nu? Gratia plena. Maria gratia. Horen Kerry Party! Edla Kerka Nignega! Ari Marus Sudera. Ինքերը դուրս բացեց ինչ տեսնեմ։ Կագիկը խորեն ետ ուտելիքները շարել է սեղանին, Ave Մարիակը երկեն։ Խորեննով է։ Են կույն երաժիշտը, արի։ Հոյն բաստուրում են չեն կերի։ Յա, բաստուրում են ըմբեստեղ են պահելով, կդներ կեղնի։ Ari Marusը, արի, դուրս պերի ռեստորան են դարձել է։ Կերը խմեմ են նստած Ave Մարիակը երկեն։ Ինի գերեխա, դու մեծ մարդ ես, չես ամեն չեն գել ես երեխու խելքին։ Դու լանցենկո։ Հələ յալ տեղիցət։ Ագիկը սավստիկ իրանց տունն է, ընկեր սաթենիկն է իրա մերն է։ Ինչ հայ։ Մարուս ետմ ել չեմ տիրապեդ է, իրան տուրս հրավիր է։ Հələ յալ Այսպենիկ կամաց հոդու խաղթված ես։ Ել, ակր էդ լագոդը կբել ես նիս էթունին մերս պդերն է։ Հոդը ծավաց, ակր ինչի բդի ես իրան մերեղնեմ։ Փողոցով ընկած հետևիցս քաշ կուկա, պարոն Բաղդասարյանին կվախես էթեթին ամիտով կպայտեցնե։ Եղտուտ ոտքերով կուկա կմտնի մակուր անգողնուս մեջ, դու եղնես իմ տեղս ինչ կենես։ Ագիկն ասավ, օրդու հեռախոսալ արերի ակորդը լսել ես։ Բայց ես չեմ լսել, կրագն ընգա որսի լսել եմ։ Դու իմ մերը բրեղնիս։ Ես լագոդիքցենը կդրե։ Կագիկցենը կդրե։ Հետո։ Ես պրիկ տեղ ապրի։ Դու իմ ներվերի հետ կխաղաս լագոդի մեկը, հալա դու զարդիս տեղից։ Ամբողջ օրես է, հիմ էլ Ave Մարիակ երկեն ես եմ նոր բաներ։ Ave Մարիանի։ Կամա։ Դու ես աննակ կնգատուն է ինչ գործունից։ Գործիքս դու։ Սատենիկը միշտ օրինական կնիկ երեխ է, հարևանները տեսնի ինչ կսեն, կուզես խայդարագեն ես ես կնգան, մարուս քեզ ես սպեր։ Արի գնայել ստեղ չերևա։ Կամաց այդքնիկ։ Բերոքնեմ։ Միրը։ Արի։ Ջերիցուկ, հեգստուկ։ Ար։ Այլագոտ, արեց խժմարտուն տար։ Տաժան ես, տաժան։ Արի Խորեն Քերրի։ Զգուր, աստիճան է։ Ինչ էր աշկորը։ Այսօր
ամբողջը մի գեղեցկու համարեմ նվագի։ Նուրբ շարժումով փողը գցեց գլխակից մեջ ու ես լսեցի նրա շնչառությունը։ Ինչ գեղեցիկ աղջիկ էր, ինչ մարմին ուներ, երկար ոտքեր, սև մազեր ու մաշկը կատնագույն, այսպես մեծ սև բարի աչքեր ուներ։ Աննային հիշեցի։ Խորեն քերի, սա դեր չալ մենձ է։ Դու էդ աղջկանին չխտեսար։ Չխանգարես։ Գեղեցկությունը տեսնելու համար աչքեր հարկավոր չեն Գագիկ։ Դու փոքր ես, չես հասկնա։ Կմեծնաս ու կհասկնաս, որ հիշողության համար աչքեր պետք չեն։ Երազանքների համար աչքեր ավելորդ են։ Դու երաժշտություն սիրե Գագիկ։ Սուդ է, ես կան ժամանակ ընձի շպարմել է սաղ սուդ է։ Երկրաշարժը տարավ բոլորին, Վարդանիկ իշ չգտա, պլատակների տակ մենակ իրա թավջութակը գտա։ Գագիկ, Վարդանիկս բալես, ինչըղ կնվակեր Ավե Մարիա, ամբողջ Իտալիան ոտքի վրա կծապահարեր։ Մենակ Իտալիա, Լոնդոն, Փարիզ, Նյու Յորք, հազարավոր երկրպագուներ, միլիոնավոր ծաղիկներ Գագիկ ջան։ Այ է, խորեն քերի։ Դու թավջութակ է։ Ախստա դերը չադ մենձել, քույախի դարաչ դասարան չի եղե։ Գագիկ, չխանգարես։ Էլի կմեդադ ես։ Տվից ես մենակ ես թավջութակը մնաց։ Աստղերը կմեռնին, բայց իրանց փայլը հլա շատ երկար կմնա։ Դու երեխա ես շատ բան չես հասկնա։ Երկու օր առաջ գիշերը մենակ գերեզմանոցում կնվագեի։ Մեկ էլ հանկարծ գետնի տակից մթության մեջ հազարավոր մարդկանց հոգիներ սպիտակ աղավնիներ դարձած դանդաղ, շատ դանդաղ դռան դեպի երկինք ու երկնքում հազարավոր լուսավոր աստղեր դարձան։ Ագուրտը։ Ինչ ագուրտ։ Հեռախոսիկը ձերի ագուրտը։ Չես լասել։ Չէ, չեմ լսել։ Ես կա լասել։
Զանգակատունը բլա։ Այդ պարաններն իզուր կքաշես։ Բայց ես կլասեմ զանգել ձենը։ Տնողներ ունի։ Թե երկրաշարժին զոհվել են։ Մերս բժիշկեր հերսը ճարտարապետ։ Մենք ըմբես լավ ընտանիք էինք։ Իրանք ընձի շատ կսիրեին։ Բայց ես համ էլ պետք ծնողներ ունենամ։ Այդպես չէ։ Աստծո կամքն է այդպես։ Համաձայն եմ։ Իսկ դու ծնողներ ունիս։ Ես Աստված, ինչի իսպես հրավ։ Դու ծնողներ չունիս։ Թող քեզ էլ որտեղ գարեն էլի։ Տերերուն չեն որտեղ գրե։ Տերերը մենակ պիտի մնան։ Մենակ։ Կսես զանգերու ձենը կլասեիր։ Հա, կլասեմ։ Ամուսնանալու ժամանակն է, քո ինչ տարիքն է։ Քեզ օրլեսան տունը կմնամ։ Տունը չես մնա։ Ջեհեզ ինչ եղպետի տամ, սաղեղածս մնաց պլատագների տակ։ Նվագ ինչ եղպետի բերեմ, առանց նվագ հարցնիք կեղնիք։ Ախր այմ է։ Վերջ, ես արդեն ասի։ Ես նվագով հարցնիք չեմ ենե։ Աղջիկ ջան, մարդիկ երկրաշարժից էլ ուշքի չեն եկել։ Տանաչում վախեցարիր։ Այլագոտ, տունը փակտու ինչ կսմը դե տունս։ Մարուս! Դու հետ շիրդյունիս, փոխարնակացնս հիվանդես, հիվանդ չես, սոված չես, պրազ էդ լաճար կնկան կկանչես։ Ել կնա տնիցս, չեզ էդ չեմ։ Մի խանգար է թող քնիմ։ Թե գիտես ինչ կա, համպերությունն էլ չապ ու սահման ունի։ Հենց իմի ես վարգյանին ելրադըտ քաջոր քեզ է այլևս չտեսնիմ։ Թե չեմ առուս ինքսեն միլիցիա կկանչ է։
Ում հետ եմ այդ ղա։ Կաղից, փորձանք է դարձել։ Ել տեղից է դու սուսուպոց դուս կնա։ Այդ ղա դու տակություն ունի։ Հայրի, տակության մեջ կվարվիս։ Ես պաղկետ մինենք ես պարգել։ Արի կոշիկներ հետ հանեմ։ Պարգի, ես կեզի հիմի ասպիրին կուդամ, մոշի մուրաբայով չայ կուդամ, դու պարգի, ես մարուստոտայից եմ շտապակնություն կանք է։ Մարուստան, շտապակնություն կանք է շուդերա, արուս կարն է ճան, կագի կտակության մեջ կետի, նագի կով է, ես որ պերեխ են, պաղկի շել պաղկեդին է քնել, յա, ես չեղավ, կագիք, Հասնինք ավտոբուսի կանգար ամենի շարքերնի։ Այդ ավտոբուսները հետ չեմ սիրե կարնիկ ճան։ Քաղաքի ծախ բամբաստացներ այդ ավտոբուսի ժողովրդից չերնի։ Հիմա որ իտալացիները հիվանդանոց են սարքե, բայց իրուն է։ Բավստիացիները հաշմանդամների համար թաղամաս կսարքեն 7540 մետրի վրա։ Անգլիացիների սարքած դբրոցները շատ դուրս կուկա։ Բայոնի անունը պիտի տնեն։ Ես ատենիք իմացար, Հռոմի պապը Հայաստան կուկա։ Հռոմի պապը? Ինչի կուկա։ Կուկա իր աշկով տեսնի, սարկած հիվանդանոց խոմ չեն քանդե։ Որդե ու էստա։ Հա։ Սողորը, հետ ես մեր խեղճ մոլորակը ռումբերից կրկրվեց։ Հմիով հասի ռումք կծե, բայց ամենից շատ տուշողը մենք ենք։ Ռումբերի պատճառով չէր որ երկրաշարժ եղավ։ Հա, հենց այդ ռումբերի պատճառով երկրակնդի վրա ժամը մեկ երկրաշարժ տորնի։ Կոչակս։ Հետ կոչակ։ Անարշից կոչակը։ Ես հատենիք, մերս էր նվիրել, կոչակն իրա ձերքով էր կարել։ Հազարակամս ամ կարնիկս գուշկեղնից լիքու թալիսման դեր։ Ես ինչ փորձագուրա։ Շնորհակալ եմ ես հատենիք, շատ շնորհակալ եմ։ Իմացար են ես հատենիք, կսեն երևնի վրա թրջող ապսեի չէ, մեկը լիքվա։ Այդ թրջող ապսեները հետ դուրս չեն կա։ Մեր ազգինը դոնցի ծոպուց չկա։ Դարը փոխվել է կարնիկ։ Աշխարհ անբարոյականներով է լացվել։ Այ օրինակ հերդ։ Անտադոր ինչ կան անբարոյական պահել իրեն։ Հերս։ Հա, հերդ։ Այդ ինչ էր խոսարի մասին։ Գիտես ինչ նստված կետվել։ Արի կարնիկ։ Արի։ Մենք չեմ ասում կողքի թեքվի։ Լեր մաճակալի բարգդ։ Բարգդ։ Կամած։ Այ։
Երախին ջերմուց աղջիկ է պետք։ Շնորհակալ եմ, Կարմիկ եղբայր, գնա, երեխու անգողումները մի նստի։ Ախր ընկեր սատանիկ։ Շնորհակալ եմ, Կարմիկ եղբայր, գնա, հորը դերը սա հերիք է, թող պասապուս են հավաքեմ ու երտամ մորոդ մոտ։ Ախր ընկեր սատանիկ ես երեխեմ հորը։ Չխոսիս, գնա, Կարմիկ եղբայր, թեք են ձել չեմ տիրապետ է։ Ախր Չեմ կերնանի ագորտը նվագել։ Ինչ ագորտ, Կաչիկ ջան։ Հեռախոսիկը ձերի ագորտը։ Ինչ կերնամ չի ստացվի։ Բան չկա։ Մի օրում կստացվի։ Սիկի վանդանոտ չէ։ Չէ։ Էս իմ տունն է։ Հեշկի։ Անձի դուր չես անա, չէ։ Չեմ են է։ Որտե գրման բարձինը որ կողմ է։ Բարձրացի չորս է, աչ կողմ է, չէ վերջ Օգնության դեր են ստացել։ Ասեք վերել են, հետո։ Ես սկսել դերերը իրա վրա լավ կաստ է։ Համել մի հատում գունավոր հեռուստացույց է պետք։ Այդքան տեղերը հերետ ինչ կեն է։ Չիրեմ էդ աղասամանյան տեղերը շատ կսիր է։ Որ այդքանը խմեք, ինչ խե։ Ոչ ես կոմ կեսա ոչ ենքո։ Եղավ Կարնիկ գնա։ Գրե Անահիտ ջան, գրե, տեղերը ավելացրու։ Եղավ գնա։ Եղավ Կարնիկ, եղավ, գնա։ Գազիկ ընկեր Սաթենիկը չէ։ Հա, ինքն է։ Ընկեր Սաթենիկ մեր սարի։ Յա ինչ է։ Հանցերը կսանչեք։ Ես դու ինչ ես եկել։ Ես երեխա պիտի որտե գրեմ։ Բոլոր իրավունքները ունիմ։ Կսեն լուսի երեխա է որտե գրել։ Շատ ամ պետք լագոտ է թուսեք է։ Երա։ Ճիշտ է։ Չէ, տիկին Սաթենիկ։ Մի հավատա, ժողովրդի բամբասանք է։ Մոդիկարի բամբտի է։ Արի։ Երկրաշարժի բոլորին
կորցրել է համի էլ աղի է։ Էս էլ իմ թիմումը։ Անոնն էլ Գագիկ է, հա, Գերսաթենիկ։ Հա, շատ լավ երեխա է։ Մենակ մեծերություն ունի ու շոտ կսիր է դինամիտով պայտեցնել։ Մեր Գագիկն է։ Հլուտես, ասիկ է։ Ասիկ չէ։ Հա, ինքն է։ Հա, մեր Գագիկն է։ Չարաճճի է, բայց շատ անուշ տղա է։ Մերն իմ իրա կյանքից։ Հորն էլ գիտեի, մորն էլ գիտեի։ Շատ անուշ ընտանիք էր։ Ինչ եղքան տվավ, ինչքան ընտանիքներ քան տվավ, մեր քաղաքը որբանոց դարձավ, ինչքան շնորհակալ եմ մեր ժողովրդից ու քեզի պես մարդկանցից, որ ես որդերին տեր կկայնից, մենք անպայման կմիջնորդենք գործ կոմից, որ ես երեխին որդե գրես, Կերի թորոս։ Պահլուս։ Վալակարդին չունիք։ Դու ես կեզի պահլուս կսեմ, դու վալակրդել ես։ Լավ։ Վաստուչյան, վալակարդին չունիք։ Չէ, չունենք, հետդ ինչ է։ Ոչ ես կոմ կերտա, ոչ ենք կոմ։ Սպես է երգիր կյանի սաղ քաղաքը վալակարդին չկա, ինչ մեկի պետք չէ։ Մի չայն էլ կխմես։ Չէ, պիտի խմես, թե չեմ առուստոտային կկանջեմ։ Խմի։ Ինչ լավն է։ Մոշի մուրաբայով է, ես եմ էպ է։ Գեր սատենիք, նազիք են չերմա չապը պերի։ Վալակարդին ունիք։ Հորդ համար է թե քու։ Հորս համար է քիչ մե ես կուզեմ խմեմ։ Հերդ ինչ է։ Վախենամ մինչև իրգուն չքաշե։ Գեր սատենիք ես ինչի կխնդավ։ Չիդեմ։ Ատիկան մեջ է։ Չէ, ատիկան իջա։ Ընկեր սատերիկը լայք է լիսը։ Ինչի կտում իջա։ Գորդնուկ։ Գորդնուկ։ Որ քտին գորդնուկ է ծում է։ Այդ ինքը գիտես ինչ կան բարի հոճ ունի։ Երեկ մաններից մինչև մերտուն քեզի շալգած բերեց, հոգնել է։ Չի կարնիք ճան։ Հենիք ես ավես լապով իմ զենը կտրե։ Իա, էրոքի վրա չքորած։ Չեղապագիտան, մեզերին հարգել է պետք։ Ես սովաս կմերնեմ ինքը չայ կուրա։ Չեզ իմ ուդել չի կարել։ Քնի։ Հրաչ։ Բազարոս նետ կնաց։ Ինչ բան է մարդու կյանքը, հեչ արշնեք չունի։ Գնաց հազար տարվա մերելների։ Գարնիկ ջան, էդ եվ հեղավ։ Օղորնի Ղազարոսին։ Գարնիկ օգնելու բանկա։ Անձի անպայման կլողցնես, որ մաքուր ու կուլտուրական մտնի մեն աշխարը, ամոթ է, խայտարակ չեղնիմ, ընձի վերևի պլաստների մեջ կթաղես, որ հոգիս երկին կերտալու համար շատ չչարչրվի է, ես անտեր ու դուրս աշխրքի մեջ չեմ ուզե քեզի մենակ թողնիմ, երկնքից քեզ էներգիա կուտամ, հոր էներգիան ուրիշ է, մոր էներգիա չէ։ Ուր են քերի պլաստն ինչի օր։ Պլաստը հողի շերտն է։ Ղազարոս կերին կուզե,
որ իրեն խորը չթաղեն, որ հոգին շուտ ամբարձվի։ Շկա նշաններս չծախես այդ տխմար։ Արտասահման կտանին թանկ կծախեն։ Օրենք հերի էներգիան ինչ է։ Էներգիան։ Ինչը քեզի բացատրեմ, որ հասկնաս։ Բնությունը էներգիա ունի։ Արևը կուտա։ Մարդն էլ էներգիա ունի։ Հիմի գազալոսկերին մեռնելուց հետո կուզե որ իր հոգու էներգիան անցնի գառնիկի, որ գառնիկը չի վնտնա։ Ադիկ օրդան ու գե էներգիա այդ է։ Պրծար, կոմպրես։ Բարեց։ Մեղավոր եմ։ Կարնիկ, տնչիս տակը մազ է մնաց է։ Կարնիկ, բսիս մազը չես տեսեն։ Պրծար։ Fidayar, Hamkalores, Hamlores, Fidayar, Fidayar, Hamkalores, Hamlores, Fidayar, Fidayar, la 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 la, Fidayar, nam la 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 la, nam la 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 la. Ասպես պարապ երկար պտի նստի։ Համբերը, 12-20 պատաս, աշխերս պիտի կահորեն զիտանիշ, ժամանակ կնվակես, Բոր չեկավ, փողըտ կարնես ու կերտաս, բոր եկավ, կարնիկիցս փողը կարնես, Ինչպես գուրգուր չերեսիս կաշես, ներս խորս կապլեն հրեստագն է տուելիմ, հա, գարնիկ, սպասի, դադու տնա սպասի, դայնի կես, դշչեն, շուսից կդրա, սպասի, ուր գնաց, այդ դրա դու խիղ չունից, Երկու, Հանգստացի, արի մանրակրկի պարտաբանենք, թե դու ես երեխից ինչ կուզես։ ես կվիրավորի որ ես լագոտը չի խնդա, Ինչ է չի խնդա, ինչ կեն է։ կուլտուրական դուրը կպաս է, երես իսկա չո չի խնդա, Այ լագոս, ինչի դուրը կուլտուրական կպատես ու չես խնդա։ Ինչ են եմ խնդա։ Հա խնդա, շատ խնդա, կուշ, տբ խնդա։ Կտես ինչ որ ինքը կվիրավորվի որ չես խնդա։ ես չեմ վիրավորվի գերսատեպի, ես կկադրի, Հանգիստ կարնիկ։ Ինչի կկավրի դու չես արմի խնդա։ այդ ես քեզ իպես բանեմս է, դու ամեն անգամ երես դաշել խնդացել ես որ ինչ կետավոր չես կտնա, ես քեզ իպես բանեմս է, հա, Կարնիկ։ գերսատերիկ, ես տարազել կտարապիմ, ու ես որ հազիվաս հորս պրիչի ամպոտեր եմ, սիգուր ամեն անգամ կուլտուրական դուրը կպաս երես իսկա շեու չի խնդա, իպես բանկերնի, հա, իզար կանիս, հա, Այ լագոտ, այս մարդը վշտի մեջ, հորը բդի ճամպուտն է, այս ազիզորով գնաս է թուրը պասել ես ու լուրջ իրան կնայես, Ագիս տղատուն չի չես խնդա, Ես կուզեի խորեն կերուն ճամպուդաների։ Չեն է շատ կծան կարնիկ եղբայր, երեխեն կխնդա թուրը չիկա, չի խնդա թուրը չիկա, բինչ են է, այս երեխեն խոսերըտ կրագը չինգ է, ես եմ քեզ ինչ հասկացան գերսատերիկ, Abi ես եմ իրասել կկրագին գոր ամեն անգամ դուրը կպաս է երես իսկա Խանջալն առենգել ես երեխի հետևից, որ վախից տեղնախ տգնի պատասխան կուտաս, Վերց ինգերսատերիկ, երես օրվանից պետ անդուրը չպաս ես ու երեսի չասես է չէ ես, Գնա, գնա։ ես կնա, կերտամ ու լավ կերտամ,
Գագիկի։ Հանգստացի, Գագիկ ջան։ Հանգստացի։ Արի աչքերդ սրտը։ Ում կերտաս։ Խորեն կերուն ճամպուդան է։ Գագիկ։ Գագիկ։ Այդ գարնիկի թերու մնա։ Tot պատուհանը գործ լայն բաց Tot խավարներ սդ ավելի մտեք Մակլեաղ tot պատուհանը դորդ Սուտ է կմրսիս բաց Աստիճանները սառն են Ներս կա Արի երտան կարևի Չմարև թող ներս կա Արև Ախր Դու իմի մենակ քո համար չպետք է ապրես Մակլեաղ tot պատուհանը դորդ լայն Քանի ամսական եղավ Քիչ մարև թող ներս կա Քո երեխեդ պիտի առողջ ծնվի Խնդիրներով հավատքդ կդուլանա Քեզի վիտամիններ են պետք Վախոտքդ անպատասխան Առես փողը Միշտ կառնես կուտեց Ես էլ Գագիկից որտե գրեցի Կուզեմ որ ինքը լավ մարդ մեծնա Ես լավ կդաստիարակեմ Տեսնենք Խաղաց Ձեռոց Ոտքով կխպե Գագիկ ջան Կուզես արի լսե Հրե լսե Դու հետ գնաս, դու դեստեր է տալով կհատնի, կվերածրի փոքր պտիչի, ճամպատը մեկ երեխու։ Որմերով է։ Հա, Գագիկ։ Անդի որդե գերեցի։ Ո՞վ։ Ես ատենիգը։ Իրան չունի թույլ ես։ Հայ, գործկոմի որոշում ունի։ Հա, գործկոմները, գիտեք։ Ճամպատը մեկ։ Ձեր գործկոմները Ճամպատը մեկ։ Գագիկ չկորի։ Մարուս, Մարուս ուտեր ճամպատը, Գագիկը սարակ կա։ Մեկը դորում ճամպատը մեկ, այն ասեն կոմ կաշվի։ Գագիկ, այն ու բալ քեզի խոստեր չեն մեզանագե, մեկը դորում են կոմ կռա։ Չոր հազիվով կայն է, ինչ կուզեմ։ Կուզեմ երեխեն ուղը բարձը վջար է, որ երկրից վիջեն շադրնա, որ տասը քարապուշու վեր չկազմից, մեկը դորում ասա։ Փողը փողացուց ու տորսը դրգեն։ Ինքը կուզե իր աթերով վջար է, իր հերոս պես է սրդրե, հասկտար։ Հերոս պես անտարբեր վերջի պնգեր։ Խոսքում մեծ պես անտարբեր ոսե գրեց։ Հիչ մի հանդիսավոր բանում չեղա։ Գրիտ կուզեի ու ամեն ինչ ավելի հանդիսավոր է։ Տելևիզորով չնագարի։ Հա, բս Գագիկ ջան, գարի, տելևիզորով նկարեն։ Տելևիզորով հատում իրանց խելոք դեպուտատներին նկարեն, որ ժողովրդին խոստանան, թե իսկան լավ պտեղն իրանց պայծառ ապագան։ Գագիկ ջան, սպասեմ։ Այ ժողովուրդների կուր այս ձերկվել եք։ Փոխանակ շնավոր եք որ երեխա է ոնք է գրեց, ճամպա է ջեկտա որ երեխեն առաջ կա, յա։ Ոչակ չոսագծրի։ Իչը վերու գնա։ Անդի չհալե, անդի դեր չդար, ոնա չեզի յրե, անգիս մնա։ Անբետ դետ խարլվ է իրար, ինչ սորատություն բտիկա։ Այ ժողովուրդին չի իրար հետ դտրնիկ, ինչ ունեք ես ակարում իրար հետ չիտելի։ Տաս նուպես աղջուկուց մեջ պտի միասին է։ Դու արի տել ես, սա փողացեք տահադը։ Գագիկ, որ կտանի գերեխու, պիտետրեք երեխու, պիտետրեք, ըմի վաղից են ասկտանը։ Գագիկ, խոչ վաղից ար։ Չէ, սպուտնիկ է իդա։ Ես լավ բալիկ ինչ է։ Էլի պիտի պայթեցնեք։ Հա, ամենարավոտ ձեզի դինամիտով պայտեցնելով կդարձի։ Ինչու եք դասերի մասնակայով եք ինքնատենի։ Բյուլետենի մեջ
չեմ պարոն Բաղդասարյան։ Բիլետենը շատ երկար տևեց։ Չմոռանաք, որ կրճատումներ կան։ Կրճատ է, բոլորին կրճատ է։ Ու կաբինետից մեջ մեննակ փուփուի պես նստի։ Գերեզմաններ կերտանք, մում կվառենք, խում կվառենք, թող խնգի հոտը երկինք բարձրանա ու բոլորն իմանան, որ դու արդեն իմ տղեն ես։ Քնի։ Գագիկ ջան, հիմի կանցնի։ Ես հեր գուզեմ։ Ինչ կուզես։ Հերս կսեր, որ երախեմ բրի հեր ունենա տունն է տեր, իրանը իրա հերն եսը։ Արի տուն ես տանգալ։ Բայց դու ինչ եղբդ է հեր ունենաս։ Դու կամ ուսնանաս, ես հեր կունենամ։ Հետո էլ հերս կսեր տենդանիկը բդեղնի հորից, մորից ու երախուց։ Հազար անգամ ներողություն, ողորմի հորդ։ Բայց ինքը սխալվել է, որովհետև ընտանիքը շատ հանգիստ կարող է փախկածածեղնի մայրիկից ու պալիկից։ Աբա հերն ինչ եղավ։ Ինչ եղցե ինչ եղավ։ Հեր ընտանիքի մեջ կա դու հանեցիր։ Ես հանեցի, որովհետև ինձ հեչ պետք չէ։ Քեզ պետք է, ինձ է պետք։ Կրնամ ներողություն խնդրել միջամտելուս համար։ Երեխեն խելոք խոսի, տղուն հեր է պետք, տանը տեր, անցյալդ ներկա մի դարձրու, որ կարողանաս շարունակել ապրել։ Շնորհակալ եմ խորհրդի համար, տեր հայր։ Շնորհակալ եմ։ Բայց իմ ապրել էլ ժամանակ չունի։ Իմ ներկան էլ անցյալ, ապական էլ։ Կտղեն չի եք տատենիկ։ Կագիկ, այդ խեզ մարդուն ուր կպերես։ Մենք ենք են գես ատենիկ։ Ետ տար այդ ղա, ուր հետ եմ։
Ախլածոր բրատ գործերին նայեք։ Դերքի ծաղ դեպնգին։ Արևին ես այստեղ խորեն քերի։ Արևին ես այստեղ բացը խորեն քերի։ Էգո։ Մեծ մարդ ես չես ամջնա։ Սպասել, խորեն քեր սկսել։ Թող ոտքս խերով եղնի ձեր տանը։ Այս ծաղիկները ձեզ համար է։ Դուստամ ընգեր սատենիք, արդ ընգեր սատենիք։ Շնորհակալ եմ։ Ընկեր Սատենիկ, այս երեխեն երջանիկ պիտի եղնի։ Ինքը մեծ կոմպոզիտոր պիտի դառնա։ Գագիկս մեծ բժիշկ պիտի դառնա։ Այդ մեկը չեղա, ես դեմ եմ, ես թույլ չեմ տա, ախր դու ինչ չես տեսնի այս երեխու մեջ եղած տաղանդը։ Ես էլ թույլ չեմ տա, որ դու դեմ եղնից կամ դեմ չեղնից։ Գործկոմի որոշումով այս երեխեն իմն է։ Գործկոմ մորցկոմ չի դեմ։ Ես չեմ տա, որ դու Սպասել, խորեն քեր հանգստացա։ Ընգեր սատեն հանգստացա։ Խորեն քեր շարունակե։ Ախր, ընկեր Սատենիկ, դու ինչը չես հասկնա, որ մենք այդ կիսատ մնացած կյանքերը պիտի շարունակենք։ Ես մտածեցի ու որոշեցի, այս երեխեն երջանիկ պիտի եղնի։ Գագիկ, քեզ հեր է պետք, ես պատրաստ եմ։ Հələ ասիկ դի սեղանին, մի խոսքով ես ձեր ձեռքը կխնդրեմ։ Ընգեր սատենիք, ես մենակ եմ, դու մենակ ես, խորեն քերին մենակ է։ Հեմը իրեք մենակ մարդրի միանան իրար, ընձի հեր է պետք։ Հայ հայ։ Ես ինչի կխնդալ։ Դե մերվային վիճակի մեջ է։ Մարուս։ Ար, սուտերա, էստա։ Մարուս։ Հմեն լաջակ են գգուկա։ Արի Մարուս, հմեն ես մենակ մարդու պտի միացնես իրար։ Չատ, դա ինչ է եղել։ Գագիգից հեր է պետք կնձի ամուսի։ Հիմի ես մարդնեգել որ գագիգից հեր եղնի, կնձի էլ ամուսի։ Բայմատ ես քեզ իչից տեղ չերևաց։ Հասարակության առաջ հայդարակել ես, թող գնաս տեղից, քանի բազմատի աշտերանը չեմ բացել։ Ինչ ես ձենը գլուխ սկտե, չես տեսում կոլմա։ Ձերդ կդրե։ Չերիկ է կալուխը ծավ։ Աղոզակում քո գորեք տեղից։ Գագիգ, այդ խես մարդուն տար ու տուն արի։ Դաշան ես, դաշան։ Չի լավն չէ, կոնե այդ վիճակով ժողովրդի մեջ չի եղավ։ Ինչ Մարուս, այսքան կորուստից հետո երեխա պիտի ծնվի։ Դու գնաս, քեզի պետք չէ։
Ռուբեն, մեր ազգի հպարտությունն է։ Օլիմպիական չեմպիոն է։ Հա, չեմպիոն է։ Աշխարհի խաղերից ոսկի մեդալ է շահել։ Ոսկի չէ արձա։ Շվեդը ավելի լավ է կրակի։ Չէ՞։ Չի դու։ Հակեի մեջ իրար վրա կրակի։ Չեն կրակի։ Ռուբեն, հակեի մեջ հրատանով իրար վրա կրակեն։ Այ ժողովուրդ, ինչ խակ է, մեկով վերում խակ է տեսել եք։ Ռուբենը հիջա է քչե։ Ռուբեն, դու լիժնի չեն տեղը։ Հա, հիջեց բիատլոնից։ Բայց շվեդը ավելի լավ է կրակի։ Ընկեր Սաթենիկ, մենք քեզի շատ կարգենք, բայց չի կուզես մեզ հիմա այդ տեսնել։ Այ ընկեր, լեռնային կրակող լիժնի գեղ է։ Բայց ինչի լեռնային։ Որովհետև Հայաստանը լեռնային երկիր է։ Ընկեր Սաթեն, Հայաստանը ինչ կապ է։ Ինքը շվեդների մոտ է կրակել։ Ռուբեն, դու շվեդների վրա ես կրակել։ Շվեդները, Ռուբեն։ Ռուբեն, էլի դու դեր շվեդի մասին ու Լուսերն է։ Քեզ ինոլուգորներ են եկել։ Ես երեխին ընձիլերից կխելրցնել։ Էդուրդ, Լուղիցոցը։ լույսը քեզի տեսողին, ենքան չկար, որ վերջը մենք եկանք։ Բարև ընկեր Սաթենիկ։ Տիկին հասմի։ Գակիկ ճան, մերնին կյանքից, քեզի տելևիզոր եմ բերել։ Երեխնդի հարել է։ Չէ, չի փոխվել։ Հլա դուր բազելուն։ Ընտե դուրս դու կորտեր հայրը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այս ծաղիկները ձեզ։ Իմ խնդրանքը կուզեմ աստու կամքով եղնի և վերջնակարգ։ Տղատ հեր կուզե։ Դուն իրավունք չունիս հաշվի չառնելու։ Ամբողջ օրը փողոցները կթափառի։ Էքուս կրնա հանցագործ դառնա։ Ով պիտի պատասխան տա։ Վայ, աստված ոչ են է տեր հայր, լրիվ խայտարակ կեղնինք, ախր մեր բաժին է միշնորդ է գործկոմին որտե գրման համար։ Կայիք չեն հրկնած տեղից։ Չէ մեշտա։ Հենք անգաժները ծրես ու քեզի չվերաբերող բաներ լսես։ Շատ է լավ կվերաբերվի։ Կայիք տղա կնած տեղից։ Չէ մեշտա, մինչև չամուսնանաս չէ մեշտա։ Ընձի հեր է պետք։ Կայիք տղանձի համպերությունից չհանես։ Այլագոտ կուտեսելի անգժես պոգեն։ Սիկ արդեն ընձի համար նորություն էր։ Ընգեր Սաթենիկ լավ հիշեք։ Դու ստորագրություն ես տվել, պարդագանություններ ունես։ Ես էլ կսեմ երեխես ինչ ես տեսնի արել։ Խոսքը զորեղ է ծեծից։ Բարի խոսքն է ինձ էստեղ բերել։ Իմ առաջարկն է, որ ամուսնանաս։ Բոլորովին։ Ես կհասկանամ։ Դու շրջապատից կամ չնաս, քո հարազատների շիրիմներից, բայց հավատա ինձ ընկեր Սաթենիկ, իրենք չեն կրնա քեզի հետ երկնքից խոսին, իրենք իմ միջոցովս խոսին քեզի հետ։ Անուն մեր Գագիկի պետք է որ ամուսնանաս։ Իմ հարազատների անունից չխոսիկ տեր հայր։ Եթե դիրավունքը ձեզի չեմ տվել։ Արի Գագիկ։ Գագիկ տունարի։ Դու արդեն երիտասարդ չես ու շարվել եմ։ Այս դժվարություններից ծանր լույսը ինչ եղվի մենակդ քաշես, քեզի զույգ է պետք։ Ինչ ըխսիրուն կխորի։ Ես քեզ երկրի համաձայն եմ։ Չեմ ուզե։ Երեխեն հեր կուզեք, նայրան հերեղի։ Ըստ ինչ կուզեք։ Կուզեմ հասկնաս, որ ամուսնանալով մեղք չես գործե։ Ձեր հայրանձի այդպես առաջարկություն էր, մեր օպեմ չէի մտածել։ Ես։ Դուք ինձ սխալ եք հասկացել, ես ամուսնանալու միտք չունիմ։ Ինչ ըխտի ամուսնանալու միտք չունիմ։ Այս տղամարդկանց արդակին ինչը խապուսիկ է։ Ես քեզի համար խաղալիք եմ, որ եկել ես հետս խաղկենես։ Ես քեզ ինչ վադություն եմ մեր օրենքից պես կվարկապետ ես։ Ես տղայիդ խնդրանքով եմ եկել այստեղ։ Ես եմ իրան խնդրել, կա քեզի համոզել։ Կագիկ տղա դու ցենդ կդրե։
Եվ մի կհամոզեիր, որ Սաթենիկ ամուսնանա։ Համյալ խոսքիցդ հետ կկանգնես։ Ամուսնությունը մեղք չէ։ Դու կողքիդ է։ Դու համար եկար հասարտեղ։ Տելևիզոր վեր։ Այս քարն ինչի եք բերել այստեղ։ Բիա, բուրում եք տանենք։ Ես էզի քեսի օր տանի քերեզմնները։ Ինչ քերեզմններ այ մարդ։ Մենք իրար չենք պայմանավոր քարը biz բերեք այստեղ։ Այս մարդը վգա, ինչ քերեզմն։ Յա, այ Լուկաշ, ես քեզ բանեմ է։ Դու մենք իրար չենք, դու որ պայմանավորվեցինք որ բերեմ ցու։ Յա, այս ինչ թիվ ես կերել։ Ինչ թիվ եմ կերել։ Պետրոսյան Ղազարոս ծնվել է 1915 թվին, 88-ին մեռել է։ Ինչ 88-ին։ Ես էլ եմ կերել 91 թվին եմ եղել։ Դու ինչ 91, 88-ին Եգաշարժ չեղավ։ Հա։ Այ մարդիկ հորս ցանկություններ որ Դու ինչ հորս ցանկություն, կարը բերել եմ փողը տուրեր տամ։ լավ, քերեզմները կուտամ։ Դիժերդե։ Համաց, գնացեք, Լուկաշ հայդարակ եղանք, դու գնացեք քերեզմները ես կուկամ այնտեղ փողը կուտամ, գնաց։ Պիտի տոնի։
հերկենտանի է։ Շիդե։ Քշե գնացինք։ Քշե։ Քշե։ Գալե գնացի։ Դուստեր կաբրես։ Ինչ կաշկանի։ Ինչ աշխատանք չկա։ Պես կարմար կերնիկ, տանիք, բերենք, չիլեմ ինչ կաբրինք։ 1, 2, 3, 4, Այսօր կերտակ։ Բարի, արդյունք չտեսնիմ։ Ես լաց չեմ եղնի այհեր։ Ինչոտ է։ Կտեսնիմ, թե ինչը խմիչիցով կաթիլ կպարսանալու աչկերս կլսվին։ Ացուկներս կտեսնիմ, չէ։ Ես հատինիքի մաշկերից մեջ հարսում կա։ Կա, կարծ կա բեկարնիկ, ինչ եք եկել։ Եկել եք ու չեք սխալը։ Ինգեր սատենիք հերս, այհեր, ինգեր սատենիքը ես, ախր դու ինգեր սատենիքի լավ չես ճանչնա։ Ինգեր սատենիքը հուր, ես հուր, ինգեր սատենիքը բարոյական կին է։ Ախր մեր հարաբերությունները քուր ախպոր հարաբերություն են։ Զի ամուսնանալ պետք չէ։ Պետք է, այդ ռաչեզի կանի, պետք։ Այսօր գիշեր ժամը 12-ի 20 պակաս հաշխելս կուկավոր ինձի տանի։ Որբ կմնա ես տղեն, նենակ մնաց հույնի կուդեն, ախր գարի պես երեխա է կարնիկս, հլը տես երկիրը կանդելուց հետո մարդիկ ինչ խեն տասыз է։ Այդոն համար էգել ենք մեր հարգարժան, ինգեր սատեդիքի մոտ օրիրա ձեր կխնդրենք։ Մարուզ! Ապլիգ! Հայկուս! Մարուզ! Ես ինչ կպերեն իմ գլխի չեղեն, վրընդ է թողեստան, գոյ գնացեք տաղակում եք չանանք է, իգելեք ես մեմադե եղուխեքին հասել եք ստեղ, երկի տաղկեփուր է, կանյագա, շիլիները, հասակարսումները, Հանգիս բայ չետիքսեր։ դու իմ վրա չգորաս, գնացեք ստեղից, լսի, Այս տաղկեփուն գիտես կտանից կդնես աշխենից վրա։ Որը սիշադագը ունեմի պղձի ամոտ է։ Երդ կաշ է գնանսի հոյետատոն, այնասի ինքնակույություն չունից, ներբանը մսավ սիրվի կրակավ։ Դուք է չէ ժողովի սակը մաղթեցնակ, որ է ժերզնների ամոթեների աղջիկի պետքով են եկել սակին ուզով։ Հնես մագոջի վրնակ գործերին նայք, մորս վրակիցնակ հայդարացի միշտ պես անտալբեր մաղնդե կերտա, նեգուտ միրուսով հազարով տես մաշիրով ուկա տեզի ուզելի։ Հասպեն անգիր են էլ է, գնամորս ոք։ Դու ես ինչ կբերես իմ գլխին։ Ես օրինակելի մայր եմ եղել, օրինակելի ուսուցչուհի։ Սաղ քաղաքնձի մադով եմ ցույց տվել տասիրակված երեխեք եմ ունեցել։ Չհամարտակվից մյուս անգամ ես խաղերը խաղալ։ Ես չեմ կանչել։ Ինչի էին եկել։ Քաղաքով մեկ խանգարակ ես եղել։ Հարևաններից սկսած ընձիկը բամբասեն իմ ամուսության մասին կխոսին։ Ես լավ ամուսին եմ ունեցել։ Ես միշտ բարդացել եմ իրանով։ Գիշեր հարամից նգարը կնայես, ցերեկը պեսատուներ կբերես։ Դու լավ իմացի։ Ես մինչև կյանքից վերջ հավատարիմ կմնամ ամուսնուս գերեզմանին։
Kapelice! Este de Haelunim! Amusin Elunim! Amusin Sagale Kvarreta! Anamis Sagale Kvarret! Arșorelet! Este amenitunim! Este Orelunim! Inceamut! Este Kelema motiveta! Yes, Atenik. Yes. Tekelem kortkomivera. Kortkomivera şimdi. Nice cagaynalar, nice cagaynadı. Yana! Tuzari, Kagik! Huderet! Kagik! Varsă mai Kagik ce stăsări? Ce vales? Ce-mi stăsări? Kagik! Evito, Gabor,